Ողջույն բոլորին, արգել հետևորդներ, ձեզ հետ ինչպես միշտ Խաչիկն է, այսօր որոշել եմ պատրաստել մի շատ համեղ ապուր, որը պարունակում է կոլոլակ, ձավար և մի շարք այլ բաղադրիչներ։ Պատրաստվող այս ապուրը տարբերվում է իր յուրահատուկ համով և շատ թափանցիկ արգանակով։ Իմ և ձեր ժամանակը խնայելու համար ես արդեն կտրատել եմ բանջարեղենը, գազարի կեսը անցկացրել եմ քերիչով, իսկ մյուս կեսը բաժանել եմ այսպիսի մանր կտորների։ Սոխը նույնպես կտրատել եմ շատ մանր, դեսեք, և կարտոֆիլը նույնպես բաժանել եմ այսպիսի փոքր կտորների։ Այժմ կպատրաստենք կոլոլակները, վերցրել եմ աղացած տավարի միս և մսին կավելացնեմ մի շարք համեմունքներ, իսկ դրանք են այսօր սև և կարմիր պղպեղները, խմելի սունելի, քարրի համեմունք և իհարկե աղ։ Ինչպես նաև կավելացնենք մի փոքր բուսայուղ և այս ամենը շատ լավ կխառնենք։ Որից հետո վերցնում ենք մեկ ճաշի գդալ խճողակից և վերածում կոլոլակի։ Նույն գործողությունը կատարում ենք մնացած խճողակի հետ։ Որից հետո պատրաստի կոլոլակները տեղափոխում ենք առայժմ սառնարան։ Լցնում ենք բուսայուղը և տապակում սոխը։ Սոխը տապակելու ենք 3-4 րոպե։ Միջին կրակի ներքո։ Մի քանի րոպե անց ավելացնում ենք գազարը։ Խառնում ենք և տապակում ենք 5-10 րոպե։ Ես հատուկ ուզում եմ հրավիրել ձեր ուշադրությունը այն փաստի վրա, որ բանջարեղենները ես ոչ թե տապակում եմ, այլ մի փոքր փափկեցնում։ Տաս րոպե անց ավելացնում ենք կարտոֆիլը, մի փոքր խառնում, և միանգամից ավելացնում եփված ձավարը։ Ձավարը ես նախորոք եփել եմ, այսպես խառնում ենք և լցնում ենք այնքան ջուր, որ կացան գրեթե ամբողջությամբ լինի լցված ջրով։ Եփում ենք փակ կափարիչի ներքո 10-15 րոպե։ Անց զգուշորեն ապուրին ավելացնում ենք կոլոլակները և իջեցնում կրակը մինիմալի։ Միանգամից ավելացնում ենք տավարի 4 արգանակ և նախնական կես ճաշի գդալաղ։ Եթե դա լինի պակաս, կավելացնեք այնքան, որքան անհրաժեշտ է։ Կեփենք ևս 15-20 րոպե և ապուրը կհամարվի պատրաստ։ Ընթացքում ապուրից հեռացնում ենք փրփուրը, այսպես։ Բոլոր բաղադրիչները ես դիտավորյալ բաժանել եմ շատ փոքր մասերի, որպեսզի ապուրը լինի նախ և առաջ շատ գեղեցիկ, և որպեսզի բոլոր բաղադրիչները եփվեն արագ, և ապուրը լինի պատրաստ առավելագույնս 30 րոպեում։ 25-30 րոպե անց ավելացնում ենք կտրատված կանաչին և անջատում։ Տեսեք, թե որքան գեղեցիկ է, այս անչափ համեղ և յուրահատուկ ապուրը արդեն պատրաստ է, անպայման փորձեք, գրեք ձեր կարծիքները մեկնաբանություններում, ձեզ հետ ինչպես միշտ Խաչիկն էր, բարյախորժակ և մինչ նոր հանդիպում։